Երկու գործընկերները Զաքարյանը եւ Սարգսյանը ունեն այն նույն կարգավիճակը, ինչ դալիճում նստած բոլորը։ Այդ թվում մեծամասնությունը քաղաքական 71 հոգին։ Խորհրդարան, այս դալիճում, այս ազգային ժողովում, այս խորհրդարանում 90-ական թվականներից Բազմիցս եղել են դեպքեր, երբ քաղաքական մեծամասնությունը ունեցել է բացարձակ թվականակով առավելություն։ Եվ փորձել է հարցերը նաև ձեզ, պարոն Հասանով, մղելու, որ մի լսեք, կանոնակարգով մի շարժվեք, քշեք թողնա։ Բոլոր նրանք, ովքեր այդպես են վարվել, իրենց են քշել։ Ժամանակը ամեն ինչ իր տեղն է դնում։ Այսօր երկու պատգամավորները պետք է լինեն այստեղ դահլիճում։ Ես ունեմ շատ կարուցողական մի առաջարկություն՝ դատախազին հրավիրելը ձեր իրավասությունն է, բայց ես առաջարկում եմ քաղաքական մեծամասնությանը կարուցողական մի առաջարկություն։ Դուք 20 րոպե ընդմիջում վերցրեք, գնացեք, խորհրդակցեք նաև նրա հետ, առանձում չեք կարող որոշում կայացնել, և փորձեք ազգային ժողովը բերել բնականոն բնական հում։ Շնորհակալություն։